Սիրելիներս, ողջույն, ինչպե՞ս եք։ Մենք լավ ենք եւ ինչպես միշտ ցանկանում եմ, որ դուք էլ լավ լինեք։ Դե ինչ, մենք պատրաստվում ենք մեր առաջի խորովածն անենք մեր իսկ բալկոնում։ Ընդհանրապես հաճախ ենք անում, երբ ամառ ա, բայց անցած տարի չենք արել։ Պատկերացրեք, անցած տարի քաղաքից դուրս են գնացել, ուրիշ տեղեր են գնացել, խորոված ենք արել, բայց բալկոնում չենք արել խորոված։ Ամոթ մեզ։ Այս տարի բացումը ձեզ հետ ենք անում, մի հատ ուզում եմ ձեզ իմ յասամանը ցույց տամ։ Իմ գողացած յասամանը։ Հել մի հատ հոտը քաշեք։ Ահ, ու կակաչիկները։ Դե ինչ, հիմա գնում ենք, միսը արդեն ես Արմենը կտրատել ա, ես համեմել եմ։ Ու հիմա գնում ենք բալկոն, որ պատրաստենք։ Ստեղ խոզի միս ու հավի դոշ ա, հավի կրծքամիս։ Մեկ էլ էս Արմենի ութ ոտնուկը։ Հեսա տանում ենք խորովելու։ Всё, գնանք։ Եկեք ձեր, եկեք ձեզ ցույց տամ մեր խորովածի ապարատը, Արմենն է։ Ողջույն բոլորին։ Հեսա արդեն ծխում մխում ա, որտեղ մեջը փետ կա։ Չէ, գնա բեր։ Ինձ վռազացնում էր։ Իրականում մեջը փետ ա վառում, հատուկ փետ ա, որը որ ոնց որ ի շնորհիվ դրա իսկական խորովածի համ ա լինում ու Արմենը կռիվ էր տալի, այդ ասում է՝ «Պրծի, փեդը վառեց, պրծավ»։ Okay, steady։ Ահա, հիմա Արմենը բան բերեմ, պատարագ հա, Արմ, ինչ բերեմ, ասա։ Գնաց մեր առաջի գարնանային ամարչիլը։ Գարնանային խորովածը մեր բալկոնում։ Խոզուկ ու հավիկ խառնել եմ իրար, Արմենը դժգոհ ա։ Ասում է, ինչ ես խառնել։ Բայց հեսա որ սուրճ դնեմ, դժգոհությունը կանցնի, չէ՞։ Չէ՞։ Դժգոհ մնացիր, չենք տա խորոված ուտես։ Դժվար անցնի։ Կանցնի, կանցնի, բա ինչ պիտի անի։ Մինչև Արմենը մսերը շարի։ Են բան պինցետը որտեղ է։ Հա։ Այդ պինցետը ճարի, որ հետո ման չգան։ Հա։ Պինցետը, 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 պինցետը։ Պինցետը ճարված է։ Սա Արմենի խորովածի պինցետն է։ Վերջ, սուրճը դնենք։ Դնենք որն ա։ Հələ մի հատ պիտի երևի թե աղամ, բայց երևի թե ես չեմ խմի, գիտեք, չէ, Արմ, ես չեմ խմում։ Օ, ես պլանս կատարել եմ այսօր, պինցետս գտել եմ, քո կոֆեն կդնեմ, ես միրգ կտամ։ Ես միրգ կուտեմ։ Օ, մենք գինի ունենք։ Մենք կարող ենք գինի խմել։ Չես ուզում գինի։ Դու չես խմում։ Ես կխմեմ։ Հենց ես է խմողն էի, էլի։ Էսի բացենք բաղարա։ Հա։ Որտեղ Աղջկա վրան ինչ ա գրացել, սպասի մի հատ Չէ, չէ, ոչ բան չկա։ Կտրտել չի, ա։ Այտենց են։ Սենց թողա։ Հա։ Մենք ոչ մի անգամ ութ ոտնուկ չենք սարքել, էս առաջի անգամն ա, բայց ինքը արդեն եփած ա։ Այնքան որ պետք ա դնենք, ծխի համը Չէ, տա։ գրածա կարաս կամ սառը ուտես, կամ տաք, ոնց ուզում ես, բայց ես սառը չեմ ուզում։ Չէ, սառը ինչ։ Իրականում երկու անգամ ռեստորանում ա կերել ու հավանել ա։ Գիտես այսօր Նանիկը ինչ էր հիշել, որ ես վերջի անգամ կերար ռեստորանում, ծնունդիս օրը։ Մամա ասում ա, շուտվանից այդ ռեստորանը չեմ գնացել։ Մի տարի առաջ համարյա։ Հա։ Ուֆա, Չում։ ես չեմ ուտում։ Չես մի փոքր Ինձ մի հատ փորձել։ ափսե տուր, Ափսեն քո կողմն ա։ տես տանում եմ եկած ջուր։ Ժելատինը։ Բաժակը վերցնեմ, այս փակեմ։ Կուզես մի պուճուր փորձես, որ ինքը մեկ արդեն եփած ա, նայես գիտենաս աղ արած ա, թե չէ։ Նուժել իրանք առանց աղ կեփեին լրիվ։ Հա։ Անալիա։ Հա, պետք է։ Այ, ուրեմն քեզ աղ կտանք։ Շատ չէ, բայց Ինչքան ուզում ես ցանի, դու քո Մեկ էլ սև բիբար։ Դու քո ութ ոտնուկը։ Սա գիտեք չէ, որ տենց ասեցի, ուշադիր նայեք ինչքան ա ցանում։ Շատ չի ցանում։ Շատ չի ցանում։ Շատ չի ցանում, շատ չի ցանում, ասում եմ։ Ասենց մի հատ շեղ բռնեց սպիտակ աղի, շատ չի ցանում, չէ։ Ինչ եք ասում։ Нет։ Դու մառոժնիկ ուտես։ Բուտուլիկ։ Չէ։ Կերել է այսօր։ Մառոժնիկ կերել է։ Բայց ես չեմ կերել։ Ես հանեցի, հետո հետ դրեցի խալադինիկ։ Խոլոդ։ Всё. Всё։ Ես պաղ-պաղակ կուտեմ։ Քեզ աման ա, չէ՞ պետք։ Հետո խորովածը դատարկելու։ Երևի կաստրուկայի մեջ կդնենք, գիտես, որ փակենք կրիշկայով։ Ավելի ճիշտ կլինի։ Մեկ է սոխ, չէ՞, կտրտեմ։ Հա։ Սոխ ու համեմ։ Սոխ ու համեմ կկտրտեմ խոզի մսի խորովածի համար։ Օնդուրը, ուզում եք ցույց տամ։ Հələ գրեք, նա գրեք, սիրող կա, էս, ֆու, նայեք։ Սպաս սրանից մի հատիկ դրեմ էլի։ Կարող ես երեք հատիկն է դնես։ Չէ, տեղ չկա։ Տար, տար, պշտ, պշտ արաստից։ Նե, ինչ էի ուզում, հա, սոխը, լավ, էդի հետո։ Կամ լավ չէ, միանգամից երևի հիմա անենք։ Ես սունկ էլ ունեմ, այլ սունկն էլ երևի դնենք, խորովենք։ Հիմա չէ, վերջում։ Չէ։ Հա։ Չէ։ Նոմե։ Այս մեկը մոքրած սունկ է։ Անցած անգամ պիցցա էինք սարքում։ Ես ասի սնկով պիցցա սարքեմ։ Շատ դրեցի սունկը։ Նանիկն ասաց, մամա, էդի պիցցա չի, էդի սունկ ա։ Ես մի հատ հետ հանեցի, բայց աչքիս որ մաքրած ա եղել, ինքը մի տեսակ ա դարձել։ Հեսա նայեմ, եթե չէ, ես երեք հատ կդնեմ մենակ, երեք հատ, հա։ Չէ, լավ ա մնացել, ուղղակի որ մաքրած էր, տարօրինակ էր տեսքը։ Չէ, չէ, լավ ա մնացել։ Սենց կաշին սենց, օպ, այդ վրի, օպ, հանում եմ և կուղարկեմ միանգամից այդ սետկայի վրա, մի թեթև աղ կանեմ, երբ որ սետկայի վրա կլինի։ Սունկը խորոված սիրում ենք ես ու Նանիկը, չենց Արմենն էլ ա ուտում, ցուցից ասես չէ։ Բայց Նանիկը տունը չի։ Նանիկը ևս մեկ անգամ պիկնիկի է այսօր։ Առավոտ շուտ ճապոնական ուտեստ սարքեց։ Տունեցով, բրնձով, էս սրանով, դուք գրեք, ինչա հայերեն չգիտեմ, ֆրանսերեն ալգ են ասում։ Դրանով մեկ էլ սենց եռանկյունիներ ա սարքել, չնկարեցի, մոռացա։ Օնիգիրի ա կոչվում, ինչ ա կոչվում, շատ համով ա ինքը սարքում, խանութից ենք առնում, ընդհանրապես, բայց իր սարքածը շատ համով ա լինում։ Էդի սարքեց, տարավ, որ այնտեղ ուտեն։ Էսի գնում ա աղբը։ Էսա սոխը արագ մաքրեմ, մի հատ սոխ կանեմ, մի թեթև այնքան որ երևի թե։ Հա, էվա։ Всё։ Ժողովուրդ, սուրճը Իմ պաղպաղակը, ու կներեք, մի քիչ շարժվում է հիմա հեռախոսը, ներող եղեք, Զգուշ եք նրանից։ Զգուշ ենք, չընկնենք։ Եկեք մեր խորովածը սենց արդեն ցույց տամ ձեզ։ Ոյ, ոտիկները։ Հենց բան է, էլի։ Okay։ Okay, եղել է։ Այն ժողովուրդ։ Ի դեպ մենք սպիտակ դրակոնի միրգը փորձեցինք։ Էս Դեղին։ Սպիտակ, հա։ Դեղին։ Դրսից դեղին, ներսից սպիտակ։ Այս ժողովուրդ։ Բայց մենք նախընտրում ենք կարմիրը։ Հա, համեմատաբար ավելի քաղցր է, բայց Համ ավելի քաղցր է, համ էլ բան է, կորիզները։ Նայեք, կորիզները համարյա չի երևում սրա։ Բա դեղինն է ավելի քաղցր։ Բայց կարմիրը, գույն է երևի գրավում, որ ուտում ես, էլի։ Ինքը տենց էս ինչ համ չունի, բայց հա։ Բայց շատ օգտակար է։ Այո։ Այո, այո։ Այս իմ փոքր պաղպաղակ ուտեմ։ Բայց ուզում ես մի հատ ինձ ափսե բեր, էլի։ Բերեմ։ Հա, էդի բերիր։ Ա, դու բանի համար Բա, ոչ, ոչ, կդնամ։ Ես օխոտնիկի համար ես խոսում, ես գիտեի հավի գոշի։ Ոչ։ Բերեմ, ուրիշ բերեմ։ Չէ, ոչ։ Գնամ մտե ինչ բան։ Ինչ։ Գնամ մտե ինչ բան։ Հա, հեչ։ Համով ա կոֆե։ Հա, ոնց որ միշտ էլ չի բանս ավելացնում, էլի։ Մի վախեցի։ Ասում եմ չի բանս ավելացնում։ Ոնց որ միշտ համով եմ։ Բան չեմ ավելացրել մեջը, չէ։ Բա, Բան չեմ ավելացրել։ կիսատ ես եկել։ Բա ի՞նչն ա տարբերություն։ Պրոստը որ խմար չասիր էս ինչ համով կոֆե է, ասի հարցնեմ, ասես որ համով կոֆե է։ Ոնց որ միշտ էլի։ Արդեն գիտես։ Էլ ինչ ասում։ Չէ, չգիտեմ։ Գիտես։ Լունա։ Խոյովակի հոտ է գալի։ Ոնց անշուտ այնպես է։ Լունա։ Լունա։ Լունա խելոք աղջիկ է։ Ույ, դե, խելոք փիսիկ է։ Սկսվավ փողոցային աղմուկները։ Ես գիտես ինչ եմ մտածում, այդ փեդի ծուխը որ տալիս է, Հա։ կարելի է մի քանի հատ ծակ անել, ավելի շատ ծուխ դուրս գա, էլի։ Անդուր չի դի շատ փեդի ծուխը։ Չափից շատ որ գա, ինձ թվում է կապցի ինքը գա արդեն։ Հա, լավ չի կա։ Չէ։ Չէ։ Ի դեպ մենք նկատեցինք, որ մեր փոքրիկ վոյաժը ձեզ դուր ա եկել։ Տենանք հաջորդ որտեղ ենք գնում։ Ընտրենք մի գեղեցիկ տեղ գնանք։ Դե Արմենի վրա ենք թողում։ Արմենը պիտի ընտրի։ Չէ, Արմեն։ Դե ընտրելը ո՞րն ա։ Պետք է ժամանակ էլ լինի։ Դե ժամանակը դի պարզ ա։ Ա, շատ մի բան արա այդ խոտնիկը ռեզին։ Այս արդեն ուտելու է։ Արդեն եփած ա։ Այս արդեն ուտելու ա, չի համբերում։ Ափսե պատարագ դանակ հեսա բերեմ փորձի լավ։ Մառոժնես ուտեմ բերեմ։ Հա։ Դեր կոֆե մինչև խմես։ Դանակ ջուր։ Դանակ պատարագ հա, ափսե, հա։ Համով ա, բայց Ո՞ւմն էիր դնում Ես լիդերը։ առաջի անգամ այդ դրանից կերել եմ մեր աշխատանքի կոլեկտիվով ռեստորանում արեցինք ամառվա արձակուրդից առաջ։ Բերեցին դրա խորովածը, արածը, փուչուր-փուչուր կտորներով փետերը վրեն խփած էլի։ Տղեկ ասին կեր, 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 ասում եմ չէ, ինչ այդ ուտելու բանա, որ ես ուտեմ բան, ու հետո ասի լավ, դե փորձեմ էլի։ Որ սաղ ասում են լավն ա համրա։ Փորձեցի մի հատ, ասի այլ մի հատ էլ բեր։ Ու տենց օֆիցիանտին հենց գալիս էր, ասում էր դա դրանից։ Մատուցողուհին։ Հա, մատուցողուհի։ Ջրով, ջրով։ Եկանեք ծիծաղացե ժողովուրդ։ Ինչ ասի, իսկականը ոնց է։ Ջրոր։ Ջրոր, բայց դու ոնց էիր ասել։ Ջրոր։ No, այն սկզբից ոնց էիր ասել։ Ջրափոս։ Հա, ջրափոս։ Հա, մոռանում ենք մենք, ոչինչ, ներելի է։ Մենք մեր վիդեոն նայենք Արմենը ծիծաղ էր, ասում որոշ, մոմոտ էր, խայտառակ եղանք, ասի հա դե ոչինչ հիմա։ Այդ ութ ոտնուկը, հա, մի անգամ էլ մենք էինք կոլեկտիվով ռեստորան, մեր մենեջերներից մեկն էր Պատվիրը ամառը։ Սամոն էլ էր հետս այդ օրը ռեստորանում, որտեղ Արմենը չուզեց գա։ Ասեց հոգնած եմ, ովես չունեմ։ Սելացի որ Սամոյին կտանեմ իմ հետ, որտեղ տեղը վճարված էր ու վճարել էր հենց մեր խանութը։ Ասել մենք ոչինչ չէինք վճարում ու անունը գրել է արդեն չեն լինում։ Խանութի բյուջեով, էլի։ Խանութի բյուջեով, այո։ Կազինոյի ժամանակ լավ, որ ասում է, հավեսով ռեստորաններով շրջել ենք։ Ու ամառը որ կտրեց, Սամոյին, ինձ ասեց կփորձես, ասի չէ, չի քննարկվում։ Սամոն փորձեց, Սամոն փորձեց։ Չէ, մուչում արեց, բայց երևի ամաչեց, ասի չէ։ Ինքն էլ մի քիչ զորեց, կեր, կեր, համովա կեր, նույն ռեստորանում, որտեղ որ դու ես վերջում կերար։ Էս նույն Սերին, տեղը։ այս հավերը երևի հանել, չես։ Այդպես դստվում է։ Բանի։ Ես էլ գնամ քեզի բան բերեմ։ Ափսե դանակ պատարակախ, որ ութ ոտնուկը փորձենք։ Փորձի ավելի շուտ։ Մենը իրա ութ ոտնուկին ա կտրում։ Չես փայլել։ Հատկապից երևի մի հատ բերեմ։ Հələ մի հատ ցես ցույց տուր։ Փու, ես չեմ ուտում, չէ։ Ինչ ասում։ Нет։ Ոնց չես ուտում։ Փորձի։ Սա ռեստորանինից համով է։ Այդ եղունգն էր։ Լավն է։ Այդ եղունգն էր։ Եղունգ չկա։ Թող էր Մարիանային տակ սարքեր։ Ծերի մասն էր։ Համով է։ Ծուխ է։ Հա։ Հա։ Ավելի համով է, քան թե քո կերածը, թե նույնն է, կամ չգիտեմ։ Փոխանցի էմոցիաները։ Խոսքեր չունի նա։ Այնքան համեղ է։ Այնտեղ երևի ինչ որ սոուսներ են ավելացրել։ Կարող է։ Հնարավոր է։ Քո պինցետը հնա։ Կարող է։ Դիր հենց պես հավի դոշի վրա։ Ես էի բայց ֆոլգա բերեմ, ֆոլգա փագեմ։ Լավաշ չեմ էլ իմանում, խոլոդում կարող է լավաշ։ Այդ համարը նայեմ գամ։ Էլ եմ դրել, հա, Չէ, հիմա չէ, դեռ։ Հա, բայց։ Լավաշ չունեն։ Ասես կարող եմ երկու հատ ունենամ, բայց չունեմ։ Ոչ մայոնեզ։ Օ, սիրաչա սոուս ունենք կծու։ Ուզես բերեմ թաթախես մեջը։ Հարիսա։ Հետո ասում ես սոուս, սոուս, ինը առաջարկում եմ քեզ սոուս։ Հրաժարվում ես։ Տոմատի սոուս, հա։ Ունենք։ Այն որ առել եմ երեկ այդ սոուսից։ Բերեմ փորձեմ։ Կա ինչ-որ։ Լավ կերել են, դե իրանց զգավորում։ Ես սոխու կամաչին կտրատեմ, արդեն լցնենք մի քանի հատ հանել ենք միս, դրանք կտրատեմ ու կամացից մեր խորովածը կլինի, ժողովուրդ։ Իդեպ գրել էիք, որ վիլաժը գյուղն ա, որտեվ ես ասեցի վիլաժ, Արմենն ասեց վիլաժ չի, իրականում քաղաք ա, ես մտա ինտերնետով, Google-ով նայեցի, ինձ թվում էր վիլաժ ա դա, բայց փաստորեն դա քաղաք ա, վիլա։ Վիլաժ իհարկե գիտենք, որ գյուղ ա, շնորհակալություն, որ թարգմանել եք վիլաժ բառը, բայց մենք ուղղակի մեկ-մեկ գիտեք ոնց ա ստացվում, ոնց որ խառնվում ա ֆրանսերենն ու հայերենը իրար, կարող է այդ պահին, նույնիսկ մի պահ ես ինքս վիդեոն նայելուց նկատեցի, որ այն պրինցեսայի, հա, արքայադստրի տան համար ես պետք է ասեմ արքայադուստր տուն, ասում եմ Maison de Princesse, ոնց որ ֆրանսերենով եմ ասում, չգիտակցելով, որ հա, ոնց որ նույնն էլ է դա, ես ասում եմ վիլաժ, Արմեն ասում էր վիլաժ չի, քաղաք ա կամ քաղաք չի, էսա։ Դրա համար ոնց որ ես տպավորություն էր, ոնց որ մենք վիլաժն էինք ուզում թարգմանենք, բայց չէ, վիլաժը չէինք ուզում թարգմանենք։ Ուղղակի ուզում էինք հասկանայինք դա վիլաժ ա, թե քաղաք ա։ Ու հուսով եմ մի ամբողջ չկտրեցի, թե չէ, մայրանայի ձևից չեմ պրծնի, բայց չէ։ Այնպես որ դու ով էիր, դու ջուրիկ մլակ երեկ է։ Քաղաք ա։ Այսպես, այնտեղ երկու տեսակ ֆեստիվալներ ա լինում, գարնան ֆեստիվալ և բաների, թրերով որ մրցում են իրար հետ, չգիտեմ հայերեն ոնց են ասում, մի խոսքով մեկ էլ այդ մրցումներն ա լինում, բայց օրը չի շեշտում, կոնկրետ որ օրն ա, պետք է երևի Վիկիպեդիայով նայվի։ Ինչի ուզում ասեի, ինչ կար ուրիշ ասելու։ Տեսեք, սենց որ բան եմ անում, հա, հարցնում եք Նանեն ով ա, նոր եք միացել ալիքին, հարցնում եք Նանեն ով ա, Նանիկը, Նարինեն, մեր մեծ աղջիկն ա, իր անունը Նարինե ա, բայց ինքը ինչ ծնվել ա, մենք իրան Նանիկ ենք ասել։ Ու որպես հումոր ես իրան, ասենք, Նանե եմ ասում, Նանե, Նանե, ինքն է ինձի մամե է ասում։ Ուղղակի երևի խոսքի մեջ անկախ ինձնից Նանե եմ ասել։ Ահա, եթե նոր եք միացել, ունեմ երեք երեխա, երկու աղջիկ, մի տղա, Սամոյին հաճախ եք տեսնում վլոգներում, մեկ էլ ապագա հարսիկ ունենք, Էլենն ա մեր, ահա, ու ես ու Արմենը։ Հա, Նանիկ, Սամվելիկ, Ալյոնա, մեկ էլ փոքրի անունն էլ Ալյոնա է։ Ալյոնան չի սիրում նկարվել, Նանիկը չի սիրում նկարահանվել, ուպս։ Մենակ Սամոն ա մեկ-մեկ համաձայնվում նկարվի, էն էլ ոչ հաճախ, երբ որ տրամադրությունն ու հավեսը տեղն ա լինում, հոգնած չի լինում, ոնց որ օրինակ այսօր ինքը տանն ա, բայց ասես թե տանը չի։ Հա։ Մենակ ովս բկլիկ-բկլիկ էլի բան կերա։ Չէ։ Բա, բա ինչի այել։ Ծուխը։ Հա, հա, ծուխը, հա, ծուխը խեղդում ա իրոք։ Всё, ես սոխն ու կանաչին կտրեցի, Ազիզ ջան։ Մենք կարող ենք ցանել մեր միսիկների վրա։ Վերջում։ Ա, վերջում չէ, ուզում շերտերով լցնենք։ Չէ։ Okay։ Ոնց կուզես։ Դու քո խորովածը։ Հա, մեկ էլ այդ դեղին ծաղիկների համար էի ձեզ հարցրել, գրել եք համ կոլզայի ծաղիկներ ա, huile de colza, այդ ձեթը ես ընդհանրապես առնում եմ ու ինչ որտեղ ես ձեզ հետ համաձայն եմ, այսպիսի ինչ որ ծաղիկներ էր, այսենց դեղին, ճիշտ եք ասում, հնարավոր է և կոլզայի ա, մեկ էլ նաև գրել եք, որ կարող է գարչիցայի ծաղիկներ են, նաև միգուցե չեմ կարող ասեմ, բայց շատ-շատ է, որ այդ ճանապարհներով գնում ենք, առաջ չէի նկատում, առաջ ավելի շատ արևած ծաղիկ էր լինում, բայց այս անգամ ավելի շատ այդ ծաղիկներն ենք նկատում։ Ինչ անում, ինչ է վազվզում։ Վազվզուկ։ Ախտի Լունա վազվզուկ։ Մենա մեր Լունա վազվզուկը։ Լունի, Լունի։ Ահա։ Ես ասեցի իրանք էլ են խորոված անում, բայց չէ։ Էտա, մի խոսքով, միգուցե նաև ձեր ասածն ա, ուրիշ, օ, եկեք Ալյոնայի ծաղիկները ցույց տամ։ Սա էլ ա ինքը սարքել։ Էս վիլյուրից։ Ինչ որ բան էի ուզում ասեի ու մոռացա, գիտեք, չէ, ժողովուրդ։ Իրոք մոռացա։ Ժողովուրդ, նայեցի, բավականին շատ կոմենտարիաներ կան, հա նորից հարցեր կան, երևի թե այսօր ես դա այդ ամբողջը կմշակեմ, կպատրաստեմ եւ վաղը կնստեմ ձեր կոմենտարիաներին եւ հարցերին կպատասխանեմ մանրամասն, բայց շատ շնորհակալ եմ ձեզանից, անկեղծ շատ շնորհակալ եմ, որ դուք հրաշք եք, իրոք հրաշք եք։ Ձեր կոմենտարիաները ուղղակի հրաշք են։ Չգիտեմ ինչի հետ է կապված, բայց ամբողջը լավն է։ Բոլորը լավն են։ Այն առաջ որ մեկու մեջ գալիս էին, մի անիմաստ բան գրում գնում էին, էլ չեն գալիս։ Չգիտեմ ինչ է կատարվում, բայց համ ուրախանում եմ, համ էլ ասում եմ, բայց ուր են կորել։ Ինչի չեն գալիս, մի հատ քամի անում, փոթորիկ անում գնում։ Ահա, ժողովուրդ։ Մի խոսքով էսպես, հիմա մենք մեր խորովածը երևի թե անենք, ինձ թվում է տենց շատ բան չունեմ ձեզ ոչ ցույց տալու, ոչ պատմելու։ Խորովածը տեսակ որ պատրաստել ենք, գիտեք շատ լավ, իմ վլոգներում ես ուտելը չեմ սիրում նկարել, անկեղծ ասած, այդ ուտելու պրոցեսը իմ համար ինչ որ սենց, ոնց են ասում, ռիտուալ ա, որը որ պետքա լինի անձնական։ Չգիտեմ, իմ կարծիքով այդպես է։ Հա, սուրճ խմենք, պաղպաղակ ուտենք, մի քիչ զրուցենք, հա, եթե ինչ որ հատուկ վայր գնանք, ինչ որ ռեստորան, որտեղ որ ուզում եմ ուտելիքը ցույց տամ, այդ ընթացքը մի պահ ցույց տամ, նկարեմ, հա, բայց տենց ուղղակի տանը պատրաստածը նստենք մենք ուտենք, ինձ թվում է, որ այդ ամբողջ ուտելիքը բոլորն էլ ունեն տանը ու իմաստ չունի, որ ես ձեզ համար այդ ուտելու պրոցեսը նկարեմ, ցույց տամ։ Ուղղակի որ խոստացել էի, որ առաջի մեր խորոված անելը կլինի բալկոնում բացումը ձեզ հետ, դրա համար ասեցի անեմ, հիմա ես փախել եմ իրականում, որովհետև ծուխ ա ուժեղ, խեղճ Արմենին մենակ եմ թողել, հեսա կասես իր խորոված, դու փախար ինձ թողեցիր մենակ, քեզ մենակ եմ թողել։ Օ, ասում ես լինի, հա։ Ես էլ փախա, որտեղ ուժեղ ծուխ էր, որ ճիշտն ասեմ։ Ծխից փախա ես։ Ծուխը չի պրծել։ Բայց հոտը անուշ ա։ Օ, խալերս սա երևում ա։ Հա։ Խալերս լույսի տակ լավ պարզ երևում ա։ Ինչի, որտեղ քսված չիսերին են։ Չնայած քսվելուց էլ մեծ չեմ քսվում, որ զամասկա չենք անում, բայց այսօր ընդհանրապես քսված չենք, դրանից ա։ Մեր դուրսը։ Այսօր ժողովուրդ մի հատ հաղորդում էինք նայում, որտեղից էր, Բրյուսելից էր, չէ՞, Արմ։ Բրյուսելն էին ցույց տալիս։ Ինչ շատ հետաքրքիր է, եթե դուք ապրում եք Բելգիայում։ Մի հատ կոնկրետ Բրյուսելում ու եթե չէ ընդհանրապես Բելգիայում, ժողովուրդ, մի հատ լի ինձ գրեք։ Արդյոք իրոք այտենց խնդի են փողոցները, աղբի այդ տոպրակները գունդ-գունդ փողոցի մեջտեղում, այնենց մի ահավոր տեսարաններ էր այդ մարդը ցույց տալիս։ Կայարաններ։ Կայարանները կեղտոտ, վտանգավոր ա դրսում քայլելը, նույնիսկ այդ նկարանող տղային ասում ա հետևում են ինձ, քանի հոգի տղամարդ, ասեց հետևում են, վախենում էր նույնիսկ կամերան հաներ, ինչ որ ցույց տար։ Չգիտեմ, թելի մի հատ գրեք, էլի, ինձ շատ հետաքրքիր ա, իրոք այդպես ա, թե չէ։ Մի քանի կոմենտարիա կարդացի, շատերը գրում էին, որ հա, մենք ապրում ենք այնտեղ ու իրոք այդ ահավոր վիճակն ա տիրում։ Ինձ շատ հետաքրքիր է, որովհետև որ անկեղծ ասեմ, մենք մի քիչ Ֆրանսիայից էինք դժգոհ, ասում էինք շատ ազգեր կան ու այդ դրա իհարկե պատճառով, դրա իսկ պատճառով լինում է, որ հաճելի չի լինում որոշ պահեր, դեպքեր, ինչպես որ ուրիշ երկրներում, բայց Բրյուսելը տվեց անցավ։ Խորովածը մեր խորովածը։ Ասում է քաղաքապետարանը որոշում չի գտնում դրա համար, չգիտեմ ոնց անեն։ Ասում է վախենում են աղբը տանողները, ժողովուրդ, ասում է վախենում են, որովհետև Եղա որ հարձակվել են իրանց, հա, ծեծել են բան։ Ասում է հարձակվել են եւ ծեծել են, դրա իսկ պատճառով պատճառ են բռնել, որ չգան ու այդ թաղամասերի աղբը չտանեն։ Չգիտեմ, արդյոք ճիշտ է թե չէ։ Գրեք, սպասելու եմ։ Լունա, Լունան հելել է ապխոդի, բայց դեռ փակ է ամանը, ոչինչ։ Ընդհանրապես ինքը խելոք աղջիկ է, բայց բալկոնը իրանն է։ Ինքը որտեղ ուզում, այնտեղ էլ հելնում է, դրա համար էլ գնաց։ Всё։ Ժողովուրդ։ Երևի թե այսքանով հրաժեշտ տանք, չէ՞։ Ինձ թվում է, որ Արմենի սարքած խորովածիկը դուք տեսաք։ Ութ ոտնուկը կերավ, հավանեց, ասեց քիչ մը սոուս է պակասում։ Ես չեմ փորձել, չեմ կարող փորձել, չեմ կարող ինձ ստիպել։ Կանչեմ երեխեքն էլ գան, ամեն մեկը քանի տակ-տակ հա իրանք իրանց համար նստեն, իրանց բրդունջիկներն անեն ուտեն։ Կոնկրետ Ալյոնան ու Սամուն։ Նանիկը տունը չի։ Մենք սենց խառն ենք ուտում։ Նենց հատուկ օրերին կարող է սաղս իրար հետ հավաքվենք ուտենք, բայց հիմնականում սենց ենք ուտում, որ ինչու, որովհետև մեկը սոված է, մեկը սոված չի, մեկը տունն է, մեկը տունը չի։ Հա, լրիվ է դա, դրա համար նորմալ է, քանի որ կեսս տունն ենք, կեսս չէ, այնպես որ ով ոնց հասնի, այդպես էլ ուտում է։ Դե ինչ ժողովուրդ, շատ շնորհակալություն, որ դիտեցիք, հուսով եմ այդ փոքրիկ տնական վլոգը հետաքրքիր ստացվեց, ամեն դեպքում մեր առօրյայի մի փոքրիկ մաս էր։ Մնաք բարով։ Մնաք բարով։ Ցտեսություն։ Պաչիկ։